ների հետ կապված ու մեկ դիմել եւ ինչ պարտադրություններ եք ստացել Առաջին անգամ երբ տեղի ունեցավ առաջին ահազանգը մենք գրություն գրեցինք տրանսպորտի եւ կապի նախարարություն եւ անմիջապես եկա պատասխան որ իսկապես դա տեղի ունեցել իրենք են նախազգուշացում են արել եւ դրանից հետո արեցի հայտարարություն այդ հայտարարության տեքստը հրապարակվեց տարբեր լրատվամիջոցներում երկրորդ անգամ մասնավոր զանգ ստացանք ամեկ պլյուս հեռուստաընկերություն մի զանգ ստացեց եւ մի գրավոր դիմում ամեկ պլյուսից եւ մենք հարցում արեցինք դարձյալ ճշտվեց որ իսկապես ահազանգը տեղին էր մենք գրավոր պատասխան ուղարկեցինք ամեկ պլյուսին ամեկ Այսը այն չհրապարակեց, ամենայնպես մենք չենք տեսել դրա հրապարակում։ Եվ այ արդեն կա երրորդ վերջին հանրահավաքից, կոնկրետ եղել է ահազանգ, մենք իրականացրել ենք կոնկրետ արագ արձագանքում, և այդ արագ արձագանքման արդյունքներով ֆիքսել ենք, որ այդ միակողմանի աշխատել այդ երթուղին, և հիմա փորձում ենք ըստ օրենքի, մենք պարտավոր ենք, ինքնուրույն չենք կարող որևէ քայլ անել, որովհետև դա մասնավոր ընկերություններ են, մենք դիմում ենք համապատասխան պետականորին պարզաբանում ստանալու համար։ Հիմա դիմել ենք եւ սպասում ենք իրենց տրանսպորտի եւ կապի նախարարության պատասխանը։ Միայն մարմինը իրավունք ունի որոշակի հսկողություն իրականացնել մասնավոր ընկերությունը, որտեղ նաեւ լիցենզիաները տալիս եւ ստուգում նրանց գործունեությունը։ Լավ, շնորհակալ եմ։